جررورخ غاليسن غنوم Հայ երկու երաշտություն Ալիսը լսել է մանկուց, պապը թառահար էր, պատգամել էր թոռանը սովորել ու սիրել հայկական ազգային աշուղական երգերը ու հայ մշակույթը, նահանգներում երգարվեստով զբաղվում է, երգում է մյուզիկլներում, բայց աշուղական արվեստը օվկիանոսից այն կողմ անհասանելի էր Ալիսի համար։ Հայկական բարեգործական ընդհանուր միության երաշտական Հայաստան ծրագրի մասին իմանալով Ալիսն առանց երկմտելու որոշեց մասնակցել, Կոմիտաս երգելը վաղ է մի երազանք էր։ Ճիշտ ասած, ինչ Կոմիտասյան երգեր են, քան սիրահարված եմ դրանց հետ եւ եթե կարողանամ այսպես լավ ռեպերտուար ստեղծեմ, շատ ուրախ կլինեմ, որ այնտեղ հետ տանեմ, տես որ ցույց տամ օտարներին, որ մեր երաժշտությունը այնքան գեղեցիկ է, այնքան բարդ բաներ են, շատ լավ կլինի։ Երաշտական Հայաստանը ՀԲՄ նոր ծրագիր է, առաջին տարին է, բայց արդյունքն արդեն գոհացնող է։ Եղել են բազմաթիվ դիմորդներ աշխարի տարբեր անկյուններից, ընդունվել են 11 լավագույնները։ Դասախոսություններ, համերգներ, նրանք 3 շաբաթ ամբողջովին կլինեն հայկական երաժշտության մեջ։ Նախատեսվում են հանդիպումներ ու դասախոսություններ հայ երաժշտության ու երգարվեստի ամենավառ դեմքերի հետ՝ Թովմաս Պողոսյան, Ալինա Փահլևանյան, Արաքս Սարյան, Էդուարդ Թոփչյան, Գագիկ Գինոսյան, Արմեն Թութունջյան, Մհեր Նավոյան։ Ծրագրին մասնակցելու համար պայմանը մեկն է՝ երաշտական կրթություն։ Սա մի ծրագիր է, որտեղ վստահ եմ սպիրկա երաժիշներին գտա շատ հնարավորություն, մեծ հնարավորություն ծանոթանալու հայկական երաժշտության։ Բոլորն էլ մասնակիտական կրթություն ստանում են լավագույն կոնսերվատորիաներում, օրինակ Ամերիկայում սովորում են լավագույն կոնսերվատորիաներում։ Եվ բնականաբար հայկական երաժշտության կատարողականություն, մեկնաբանություն դժվար թե պիտի կարողանան ծանոթանալ այնտեղ։ Հայ երաժշտությունը յուրաքանչյուր հայի հոգում է, այն սովորեցնել անհնար է, համոզված է կոմպոզիտոր Արթուր Շահնազարյանը։ Դասախոսությունն էլ սփյուռքահայ երիտասարդների հետ հենց նույն սկզբունքով է անցկացնում, վստահ է, որ եթե ճիշտ քաղաքականություն վարի հայ երիտասարդները կվերադառնան իրենց ակունքներին։ Նկատել եմ, որ ցանկացած հայ երիտասարդ այսօր պատրաստ է իր արմատներին վերադառնալու, շատ նախաձախ խնդիր է, եւ ես այդ վախը չունեմ, որ կձուլվենք մենք օտարափերում։ Մեզ համար շատ դժվար է սպիրկում, որպես այսօրվա մեր օրինակի համար մեր դասախոսությունը, դասախոսության գիտելիքները ունենալու համար գարձեմ, որ ահագի մի քանի դարի աշխատանք կուզե գիրքեր հավաքել, ինտերնետյան գիտելիքներ հավաքել, որպեսզի կարողանանք ինչ ֆորմա մենք երկու ժամվա մեջ գիտցանք։ 3 շաբաթ անց բոլոր մասնակիցները միասին հանդես կգան համերգով, ծրագրում կհնչի միայն հայկական երաժշտություն։ Մարիանա Գալստյան, Ալբերտ Գալստյան, Նարեկ Գալստյան, Արմնյուս։